գործող համայնքի ղեկավարը Սարգսյան Արծվիկ Աշոտի, որը հավաքել է քվեարկության մասնակիցները 879 քվե, որը բավականին բարձր ցուցանիշ է։ Հաջորդը Քաշաթախ համայնքում քաղաքում ընտրվել է Ալեքսանյան Նարեկ Սամվելի 306 կող ձայնով։ Մարտունի քաղաքում ընտրվել է Սարգսյան Հայկ Կարոյի 1292 կող քվեով։ Ասկերան քաղաքում գործող համայնքի ղեկավար Աղաջանյան Սամվել Մադատ Մարդի 469 կող ձայնով։ Հադրուտ քաղաքում ընտրվել է Սավադյան Վահան Վահանի 676 կող քվեով։ Շահումյան Խարավաճար քաղաքում ընտրվել է Չիլինգարյան Սերգեյ Արամի 210 ձայնով։ Մարտակերտ քաղաքում ընտրվել է Գյուրջյան Միշա Գրիգորի 511 ձայնով։ Կարծում եմ թվարկեցի շրջանտրոններին։ Ուրեմն, պատասխանեմ ձեր հարցին մի քիչ հեռվից։ Դուք պատերացրեք, որ 228 համակներում կազմավորվել էր 277 ընտրական տեղամասեր, որտեղ ընդգրկված էին 2155 տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամներ։ Բացի դրանից, բոլոր տեղնածուների կողմից ունեին վստահված անձինք, բավականին մեծ քանակությամբ դիտորդական և կազմակերպությունը և դիտորդներ 334 դիտորդ դիտարկումներ անցկացնում այս ընտրություններին։ Եվ եթե գումարենք դրանց մեր ընտրողները մոտ, ապա մենք ընտրական հանձնաժողովները բավականին գերծ ծանրաբեռնվածությամբ աշխատել են և մենք ձգտել ենք ապահովել բոլոր անհրաժեշտ պայմաններով, որպեսզի քվեարկությունը անցնի արդար հրապարակային պայմաններում։ Իհարկե, այդքան աշխատանքների մեջ կարող են լինել բացթողումներ, թերություններ, սակայն ոչ տարածքային ընտրական հանձնաժողովում և ոչ կենտրոնական ընտրական հանձնաժողովում այս պահի դրությամբ գրավոր դիմում բողոք չի ներկայացվել։ Դեռևս կան ժամկետներ, եթե կարող ես վերահաշվարկի մասին դիմում կամ չգիտեմ ինչ խախտումների մասին դիմում հանձնաժողովներից մենք չենք ստացել գրավոր դիմում։ 100-ից ավելի ահազանգեր ստացել է միայն կենտրոնական ընտրական հանձնաժողովը, առավել շատ ահազանգեր ստացել են տարածքային ընտրական հանձնաժողովները տեղամասերից։ Բոլոր ահազանգերին մենք աշխատել ենք տալ լուծումներ առանձին թերությունների մասին։ Եվ այս պահեդրության նորից եմ կրկնում, գրավոր դիմում ողոք չկա։ Ինչ վերաբերում էր ձեր նշած ես կասայի թերություններ, իրոք մենք ունեինք խնդիրներ կապված եղանակային պայմանների հետ, ինչու չեք նշում դա, կապված էլեկտրական հուսանքի խափանումների հետ, որոնք որ մենք բավականին մեր ջանքերի գնով կարողացել ենք այդ խափանումները վերացնել, և վերջի խափանումը վերացվել է Մարտունու շրջանում, ՍՈՍ, Պարավաթում, այս 8 համայնքներում ժամը 8:20-ից 5 պակաս, և բարեբախտաբար կարողացել են տեղամասային ընտրական հանձնաժողովները պատշաճ կերպով կազմակերպել աղյուսակավորումը, քվեաթերթիկ հաշվարկը և այլն և այլն, և ներկայացնել ամբողջ գիշերվա ընթացքում դրանք աղյուսակավորումը, ներկայացնել տարածքային կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ձեր նշած քվեաթուփերի մասին էր խոսքը, թե քվեախցիկների։ Քվեախցիկների մասով մենք այդ քվեախցիկները իրոք ոչ թե ունենք թերություն, այլ քվեախցիկը երբ որ դրում էր, ապա ճեղք էր մնում ինչ-որ չափով։ Կարծես թե դիտորդները նշել էին, մենք ահազանգը ստանալուց հետո հանձնարարել ենք տարածքային ընտրական հանձնաժողովներին, դրանք է տեղամասային հանձնաժողովներին, որպեսզի
ընտրողներին զգուշացնեն, որ տակից այսպես ասած երևում է։ Նու կարծում եմ հարթվելա, ասում են թա թափածիկա, բայց դա չէր երևում միջալոց, որ թե ինչպես է քվարկացած, խախտում էր կարծես թե քվարկության գախնիությունը, բայց այդպես բան չկար։ Չէ, չեմ ասում։ Սա զուտ տեխնիկա կամ ասում մեր ունեցած քվարկությունները այդ էին, ուրիշը չունեին։ Թերությունները միանշանակ կարող ենք փաստել, որ այդ նշածս խախտումները չեն ազդել։ Ավելին կարող եմ ասել, 11 տեղամասային ընտրական հանձնաժողովներում կատարվել է խախտումների մասին 18 գրառում, մենք այդ գրառումը դեռևս չենք ստացել, ստանալու դեպքում համապատասխան գնահատակ կգտնանք և դրանց լուծումները, ինչպեսի խախտումներ են, դրանք կազմեն չեն ազդի, բոլոր դեպքում դա շատ ցածր տոկոս է, կազմում է 278-ի 3.9%-ը, այնպես որ չեմ կարծում, թե դրանք կարող են ազդել, ընդ որում նշածս համայնքներում բավականին փոքրաթիվ համայնքներ են, դրա վրա չեն ազդում։ Ունենք 4 համայնքներում 2 տեխնացուներ համայնքի ղեկավարը, որոնք հավասարթվող ձայներին հավաքել, որոնց ճակետներում ասած ճակատագիրը կվճռի ընտրական օրենքով սահմանված կարգով և ժամկետներում վիճակահանությամբ։ Նու այսքանը եթե հարցեր ուրիշ։ Չկան, շնորհակալություն։ Գոհ եմ շատ, եթե չկա հարց։ Ես երկու օրը շատ շատ շնորհակալ եմ։